Սննդի անվտանգության ապահովման տեսանկյունից էկոնոմիկայի նախարարը կարևոր է համարում Հայաստանում ժամանակակից սպանդանոցների առկայությունը։ Նա այցելել է Արզնի մսամթերք, ծանոթացել սպանդանոցում կենդանիների մորթի պայմաններին։ Ժամանակակից սարքավորումները ձեռք են բերվել ՄԱԿ-ի, Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության աջակցության ծրագրով։ Ընկերությունն օգտվել է նաև պետական աջակցության ծրագրերից։ Ընկերությունն ունի հալալ մորթի արտոնագիր։ Մորթն իրականացնում է Եգիպտոսից հրավիրված հատուկ լիցենզիա ունեցող փորձառու մասնագետը։ Ոչխարի հերթական քանակը Կարտահամբի Կատար, որտեղ հալալ մորթված գարան մսի պահանջարկը շատ մեծ է։ Բանակցում են հորդանանում արտահանման թույլտվության և արտահանման կազմակերպելու համար։ Պահան Քերոբյանին տեղեկացրել են, որ այս տարվանից սերտ գործակցում են սպանդանոցային գործունեությամբ զբաղվող Կատարի խոշոր կազմակերպությունների հետ։ Կառուցվում է խոշոր սառեցման և երկարաժամկետ պահպանման սառցարաններ, որոնք հնարավորություն կտան մսամթերքի արտոնությունը համապատասխանեցնել ցանկացած գնորդի պահանջին, նաև արտահանում կազմակերպել հեռավար երկրներ։ Մայիսի 11-ին ազգային հիփոթեքային ընկերություն արժեկտրոնային պարտատոմսերը ստացել են Հայաստանի ֆոնդային բորսայի Աբոնդ հարթակում շրջանառվելու թույլտվություն։ Տվյալները ներկայացված են Աղյուսակում։ Երևանում 110 միլիոն դոլար ներդրմամբ կկառուցվի բազմաֆունկցիոնալ տեխնոլոգիական դալան կենտրոնը։ 158,000 քառակուսի մետր ընդհանուր տարածքում դալանը ներառելու է գրասենյակային, առևտրային տարածքներ, մարզական և գիտակրթական կենտրոններ, հանրային և վերականգնողական վայրեր։ Համալիրում գործելու է հյուրանոց ավելի քան 1,000 մեքենայի համար ավտոկայանատեղի։ Այն տարածաշրջանում լինելու է BOMA A-class շինարարական ստանդարտին համապատասխանող առաջին կառույցը։ Ստանդարտը տրվում է ամենաբարձր դասի և հեղինակավոր շինություններին, որոնք առաջարկում են բարձրակարգ և որակյալ լուծումներ, ժամանակակից համակարգեր։ Enterprise Armenia ընկերության գլխավոր տնօրեն Լևոն Օհանեսյանը ընդգծել է կենտրոնի առանձնահատուկ նշանակությունը թե ներդրումների ծավալի, թե ակնկալվող ներգործությամբ Հայաստանի տեխնոլոգիական էկոմիջավայրի զարգացման գործում։ Դալանը շահագործման կհանձնվի 2026 թվականին։ Գերմանիայի ֆինանսների նախարարը նախազգուշացրել է, որ աշխատավարձերի բարձրացումը կարող է խթանել գնաճը։ Գերմանիայում ապրիլին գնաճը տարեկան կտրվածքով հասել է 7.8%-ի, ինչն ամենաբարձրն է վերջին 40 տարում։ Գերմանական արմիությունների Դաշնության համաձայն, Գերմանիայում մոտ 10 միլիոն աշխատողների աշխատավարձի մասին համաձայնագրերն այս տարի կվերանայվեն։ Անցյալ ամիս AG Metal-ի ազդեցիկ արմիությունը դժգոհել էր, պահանջելով 8.2%-ով բարձրացնել ավելի քան 70,000 փոխպատագործի աշխատավարձը։ Միայն թե Գերմանիայի ֆինանսների նախարար Քրիստիան Լինդերն է իրական է համարում աշխատավարձերի պատճառով գների բարձրացման ռիսկը, փոխարեն նրա կառավարությունը պետք է թույլատրի գնաճային ճնշումը մաքուր եկամտի վրա։ Թուրքական լիրան ընկել է մինչև 15.1 դոլարի դիմաց այն բանից հետո, երբ ապրիլին ինֆլյացիան աճել է մինչև 69.97%, հասնելով վերջին երկու տասնամյակի ամենաբարձր մակարդակին։ Մարտի կեսից թուրքական արժույթը վաճառվել է 14.5-ից 14.9 միջակայքում 1 դոլարի դիմաց, ինչին նպաստել են կենտրոնական բանկի և պետական բանկերի շուկայական միջամտությունները։ Ֆինանսական կառույցները դեկտեմբերից վաճառել են տասնյակ միլիարդավոր դոլարներ, երբ արժույթային ճգնաժամը հասել է իր գագաթնակետին և սպառնացել հաթարել տնտեսական կայունությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, որը 3 տարվա ընթացքում պաշտոնանք է արել Կենտրոնական բանկի 3 կառավարիչների, անցյալ տարվա վերջին ժամավարկային քաղաքականության մշակողներին հրամայել է նվազեցնել տոկոսադրույքները, չնայած գնաճի արագացմանը։ Բանկը 2022 թվականին անփոփոխ է թողել տոկոսադրույքները, չնայած գնային ճնշմանը և այն բանին, որ աշխարհի շատ այլ կենտրոնական բանկեր բարձրացնում են փոխառնությունների արժեքը։ Էնդրի Ուրորհոլի ստեղծած Մերլին Մոնրոյի դիմանկարներից մեկը 195.4 միլիոն դոլարով աջորդում գնել է հայկական ծագմամբ ամերիկացի արտ դիլեր Լարի Գագոսյանը։ Այս գնումը ռեկորդ է սահմանել որպես ամերիկյան արվեստի ամենաթանկ ստեղծագործություն։ Դիմանկարը, որը Մոնրոյին պատկերում է բաց փիրուզի ֆոնին, Ուրորհոլուն ստեղծել է 1964 թվականին մետաքսատպության մեթոդով, դերասանուհու մահվանից 2 տարի հետո։ Ստեղծագործությունը ամերիկյան արվեստի խորհրդանիշներից մեկն է։ Մոնրոյի դիմանկարների շարքի համար Ուրորհոլին ոգեշնչել է դերասանուհու լուսանկարը Նիագարա ֆիլմի մասնակցության համար։ Նկարիչը կատարել է դերասանուհու մի քանի տասնյակ նման պատկերներ տարբեր գույներով, սակայն վաճառված օրինակը ներկայացնում է առանձնահատուկ արժեք։ Նկարը ցուցադրվել է այնպիսի հայտնի հարթակներում, ինչպիսիք են Նյու Յորքի Գուգենհայմի թանգարանը, Փարիզի Ժորժ Պոմպիդուի անվան կենտրոնը և Լոնդոնի Թեյտ պատկերասրահը։